Մե վար Սակարթյոլոդան կալակ Թբիլիսիդան։ Չեմի սախելիա Էրնա Էլենե Տոտոգաշվիլի է։ Չեմ Սամշոբլոշի արիս մրավալ պերովանի կլիմատ, իմ թա ազվա, այլա սեզոնի կամոյր չեղ էրդմանետիսագանը, արիս Սաուցարի բունեբա, ռած բեր իդիաս գածլև սխատույսատվիս, արիս իստորի ուլի ծիխե կոշկեպի դա էկլեսի էբի, Չեմի ձիրիթադի պրոպեսիա խատուար դիզայիների, ասև վագետեպ կոնստրույրեպաս, դիտսիամ ունեպաս ուղեպ չեմի շեկնիլի Սամոսի շետեգիտ, մագրեմ խատույս գարե շետ չխորեպաց արմողուտ գենելի է, չեմի ձիլիա դա Ամբոլո դրոս զալիան գամիտացա միթի ուրմա սամգարով, առարիալ ուրմա, առարսեպուլմա, թիտքոս վեծեպց արսուլիս լանդեպց, ադամիանեպց ռոմլեպից չենամդեց խորովնեն, ուղ արդաթերթման է թիտա գաքրնեն, գադավիտնես Չեմց նախատ էպշի ձալիան բևրի պերեբի ան։ Թյթե ուլիշտ ռիխիվ ծտիլով իկրծնովոտես չեմի սուլիերի սամգերով։ Վունջիտ գադմոց է մելոդիյա, դինամիկարով իկրծնովոտես մինորուլիա թու մաժուլի, էսա թույս նախատի։ Մելոդիս գադմոց եմա պունջիտ նոտ էպիտ, մոծրավովիտ, շիգնդալ գրծնով դիտսի ձլի էրեստա ծտիլով էս գադմովիտ անով գադմով խատով պունջիտ դիլոզ է։ Ովել թույս էրդմանդիթյան գանսխալբուլի նախատ էպի շեղքնա, պերսոնաժ էպի թիտքոս մուսիկալուր հանգեպսի ագեպուլի։ Նախատի սիղարուլիս ռուտինա, արիս շեսրուլեպուլի սիղարուլիս թեմազեր, մակուս կամող ենեպուլի ռոգործ կլասիկա, իսևի արդի, նախաչի վեց ադերով գրծնովա, ոպելի ու կամուխատուլի, ըմոցիա սիղարուլիվ, նեպիս կամուխատուլ Հավիսեպուրի տեկնիկ արի սաճիրով, չեմ շեմոքմետեպիս գզազ է բերջել գամոմից որի է սակութարի թավի դուվելշի, մե վեպրզոլեպոտի չեմ թազտաք ովելթույս խելովնեպա իմարջոպտա։ Ձալիան մի արս բունեպիս Միղեպ մրավալ գամուպենաշի մոնած իլեղոբաս, ռոգորդ Սակարթյոլոշ ասև է սազվակարետ։ Կոնդա գամուպենա դուբայիշի, Մալտաշի, Սապրանգեչի, էխլա Սիցիլիաշի վար միջ ուլիս, հադաց Սալիան նիշնոլովան գամուպենաշի միղեպ մոնած իլեղոբաս։